اكبر. Սիրիայի նախագահ Բաշար Ասադը Կիրակի երեկոյան հայտարարել է, որ կառավարական զորքերի հարձակում նդիմության վերահսկողության ներքո գտնվող արևելյան Գուտայի շրջանում շարունակվելու է։ Մենք շարունակելու ենք պայքարել ահաբեկչության դեմ, և Գուտայում իրականացվող հարձակումն այդ պայքարի բաղկացուցիչ մասն է, հայտարարել է Սիրիայի նախագահը պետական հեռուստատեսությամբ հեռարձակված հարցազրույցում։ Ասադի խոսքով կառավարական բանակի գործողությունները չեն հակասում ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի կողմից ընդունված թիվ 2401 բանաձևի դրույթներին, որոնց համաձայն Սիրիայի ողջ տարածքում 30-օրյա հրադադար պետք է հաստատվել։ Հրադադարի և այս գործողությունների միջև որևէ հակասություն չկա, մենք պարտավոր ենք շարունակել հարձակումը, դրա հետ մեկտեղ մարդասիրական միջանցքներ բացելով և արևելյան Գուտայում գտնվող քաղաքացիական բնակչությանը հեռանալու հնարավորություն ընձեռելով, նշում էր Ասադը։ Զինված ընդդիմության վերահսկողության տակ գտնվող արևելյան Գուտայում այս պահին շուրջ 400,000 խաղաղ բնակիչ կա, փետրվարի 18-ից ի վեր ծավալված մարտական գործողությունների հետևանքով այստեղ առնվազն 600 խաղաղ բնակիչ է զոհվել։ Պեկինում այսօր մեկնարկել է երկրի խորհրդարանի ժողովրդական ներկայացուցիչների համաչինական ժողովի ամենամյա նստաշրջանը, դրա ընթացքում երկրի բոլոր շրջաններից մայրաքաղաք ժամանած ավելի քան 2000 պատվիրակները պետք է հավանության արժանացնեն սահմանադրական փոփոխությունների փաթեթին, որը հնարավորություն կտա երկրի ղեկավար Սի Ձինպինին երրորդ անգամ անդմեջ առաջադրվել Չինաստանի նախագահի պաշտոնում։ Սա պատմության թելադրանքն է և Չինաստանի ժողովրդի ընտրությունը։ Չինական հեղափոխությունն իրոք զգում է նման որոշման կարիքը, ժողովուրդը կողմ է նախագահի պաշտոնավարման ժամկետների սահմանափակումը վերացնելու որոշմանը, նշում էր համաչինական ժողովի պատվիրակ Վան Սյացին։ Ակնկալվում է, որ սահմանադրական փոփոխությունների հարցը քվեարկության կդրվի մարտի 11-ին։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն այսօր պաշտոնապես գրանցվել է որպես նախագահի թեկնածու։ Նախագահի թեկնածուի վկայականը Ալիևին հանձնել է Ադրբեջանի կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Մազահիր Փանահովը։ Ուշագրավ է, որ վկայականը Ալիևին հանձնելու համար կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահն անձամբ է ժամանել նախագահի նստավայր։ Թեկնածուի վկայականը ստանալուց հետո Ադրբեջանի նախագահը համոզմունք է հայտնել, որ առաջիկա ընտրությունները կանցնեն երկրում գործող օրենսդրության համապատասխան։ «Ես վստահ եմ, որ ընտրություններն անցնելու են արդար թափանցիկ մթնոլորտում, արտացոլելով ադրբեջանցի ժողովրդի կամքը», հայտարարել է Իլհամ Ալիևը։ Չի բացառվում, որ Վրաստանի հաջորդ նախագահը կին լինի։ Իշխող վրացական հիրազանքի ղեկավար անդամները փակ խորհրդակցությունների շարք են սկսել քննարկելու համար աշնանկայանալիք նախագահական ընտրություններում կուսակցության հնարավոր թեկնածուների ցանկը։ Վրացական լրատվամիջոցների տեղեկություններով իշխող կուսակցության ամենահավանական թեկնածուներն են արդարադատության նախարար Թեա Ցուլուկյանին և նախկին արտգործնախարար Ֆրանսիայի նախկին քաղաքացի Սալոմե Զուրաբիշվիլին։ Ազրի իմդենատ պոզիտիվուրաց արի Կին թեկնածուի առաջադրումը կարող է շատ հետաքրքիր գաղափար լինել։ Ի վերջո պետք չէ մոռանալ, որ Վրաստանը կանանց կողմից կառավարման բավական դրական փորձ ունի, նշել է պատգամավոր Զազա Գաբունյան։ Պոզիցիա քալ, ասեթ ված, շեշտած լուկայնդատեպս շեզլեվելիա կոնդե։